Ողջույն սիրելի հերոստադիտողներ։ Մեր նկարահանող խումբը ուղևորվեց դեպի Գեղարքունիքի մարզ։ Մնացեք մեզ հետ, որովհետև ձեզ համար սիրով նկարելու ենք Սոտք համայնքի կյանքը, գյուղացիների ապրելակերպը արդեն որպես սահմանապահներ։ Այս պահին հասել ենք Սևանա լճի մոտ, առաջարկում եմ մի պահ կանգնենք և հիանանք Հայաստանի Կապուտաչիա գեղեցկուհու հմայքով։ Գեղարքունիքը Հայաստանի ամենամեծ մարզն է։ Տարածքի մեծ մասը ծածկված է Սևանա լճով, որն Անդրկովկասի ամենամեծ լիճն է։ Գեղարքունիքի անվանումը կապվում է Հայկազունիների տոհմի 5-րդ թագավորի Գեղամի հետ, ով հայտ նահապետի ժառանգներից էր։ Գեղամի անունով են կոչվել նաև Գեղամա լեռները և Գեղամա լիճը, որը ներկայումս հայտնի է որպես Սևանա լիճ։ Մասնագետներն ասում են, որ լիճն առաջացել է այն բանից հետո, երբ հրաբխային լավան փակել է Հրազդան գետի 3 հոսքերը։ Առաջացած ավազանում էլ ձևավորվել է Սևանը։ Ենթադրվում է, որ այն մոտ 1 միլիոն տարեկան է։ Սոտքը գտնվում է Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզում։ Նախկին անվանումը Զոդ է։ 1991 թվականի ապրիլի 3-ին բնակավայրը վերանվանվեց Սոտքից դեպի Սևանա լիճ փչող ցուրտ քամու անունով՝ Սոտք։ Մենք իհարկե չէինք կարող չայցելել գյուղի դպրոց, որտեղ խաղում են երեխաներ, առաջարկում եմ գնանք ծանոթանանք երեխաների հետ, շփվենք, տեսնենք թե ինչպիսին է գյուղի դպրոցում աժոտաժը եւ ինչպիսի արժեհամակարգով են մեծանում ապագա սահմանապահները։ Երեխեք, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ծանոթանանք։ Գագիկ։ Ո՞նց ես, Էրո։ Էրո, երկու Էրո։ Երեք, դու ել ես Էրո։ Չէ։ Հա, հասկացա։ Ո՞նց ես, Էլմիրա։ Դուրս չի, դուրս։ Լավ, եկեք մի քիչ զրուցենք։ Դե հիմա պատմեք, դու ինչով ես զբաղվում։ Ես։ Ուհ։ Գնում եմ տուն, հաց եմ ուտում, դաս եմ անում։ Հետո ինչ եմ անում, ոչ այդ։ Ոչ խաբել ես դու պահում։ Իսկ դժվար չի, հեշտ ես պահում։ Ինչ ես սովորել։ Այ օրինակ երեք ինչ ես սովորել։ Երեք։ Հա։ Ոջ եկեղեցու պատմություն։ Լուրջ սովորել եք։ Իսկ հաճույքով եք սովորում հայաց եկեղեցու պատմություն։ Այդ շատ եք սիրում։ Գյուղում ինչով են զբաղվում մեծամասամբ, ինչ են անում։ Ֆուտբոլ է խաղ։ Սա գյուղացիներով։ Չէ։ Իսկ որ ադրբեջանցիները եկել են, ավելի են մոտեցել գյուղը, դարձել է սահմանամերջ, չեք վախենում։ Չէ, ադրբեջանցին չեմ երնի վախենամ, ու վախենք։ Գիշերները կրակոցներ բաներ լսում եք։ Հա, դու լսում ես։ Իրանցն որովհետև այն դեղա սարի մոտ է։ Ինչ կպատմես վերջին կրակոցը, որ լսել ես։ Վերջին կրակոցը պատերազմն էր։ Ամսի 23-ին։ Էй, ամսի 13-ին։ Սիրում եք ձեր գյուղը։ Հա, հա։ Ինչի եք սիրում։ Որտե՞ղ լավ։ Ինչո՞վ է լավը, օրինակ, որը տենց հպարտանում եք։
Որտեղ դա ընկերիներ ունեն, դպրոցը դե լավ են սովորում։ Դու ինչ պլաններ ունես գյուղի հետ։ Ես կունենայի մեր, որ մեծանայի, ունենայի մեր իմ իսկական ֆիրման։ Ֆիրման։ Ուրի ֆիրման, աշխանային կենտրոնի ֆիրման։ Դու ուզում ես մնաս սոտքում, սոտքը զարգացնես։ Հիմա առաջարկում եմ միասին մտնենք երկրորդ դասարանի դասասենյակ և տեսնենք, թե ինչ են անում այս պահին, աշակերտները ինչ են սովորում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ։ Ես ինչ եք անում։ Նկարագրություն։ Լավ եք սովորում։ Այո։ Իսկ դուք գիտեք մեր արքաների մասին։ Այո։ Օրինակ դու ո՞ւմ մասին գիտես։ Դու արգիշտի։ Հա, հաստատ։ Հարցեր եմ տալու։ Դե հիմա ինձ պատմի Տիգրան Մեծի մասին։ Տիգրան Մեծը ևս հայ հզոր թագավորներից է ու մեծ զորավար։ Նրա շնորհիվ Հայաստանը մեծ է ու ուժ է։ Այ հիմա մի հատ հարց եմ տալու, որ ոչ մեկը չի կարողանալու պատասխանի։ Հայկ Նահապետը ով է։ Վայ, ես հարցին էլ պատասխանեցիք, իսկ ով կպատմի Հայկ Նահապետի մասին։ Ես։ Նոյի թոռներից էր Հայկը, Հայկ մեր Նահապետը, Հայկ Նահապետը կռվում էր շտաբի բելի դեմ, որը ուզում էր մեծաթիվ զորքով գրավել մեր։ Ինչ արեց բելին Հայկ Նահապետը։ Սպանեց։ Իսկ դու Հայկ Նահապետի հետ ինչ կապ ունես։ Թոռն եմ։ Ապրես։ Դպրոցը հիմնադրվել է 1975 թվականին, ներկայում սովորում են դպրոցում 136 աշակերտ, մեր հետակոծությունից հետո գյուղից աշակերտները անվտանգությունից ելնելով բացակայել են, տեղափոխվել են հանրապետության այլ մարզեր, հիմնականում վերադարձել են, երեխեքին մենակ անվտանգությունն է պետք։ Քայլում ենք Սոտքի փողոցներում, վայելում ենք գյուղի աուրան, շատ հետաքրքիր է եւ պատահականության սկզբունքով առաջարկում եմ մտնենք ինչ որ տներ գյուղացիների հետ զրուցելու, ծանոթանալու համար։ Հիմա եկեք մտնենք հենց այս տունը։ Բարև ձեզ, էսիշ լավ գործի եք։ Եկել ենք ձեր գյուղ ձեզ հետ ծանոթանալու, ձեր անունը կասեք։ Մելինա։ Մելինա։ Դեմ չեք, որ մեզ սուրճ հյուրասիրեք։ Համեցեք։ Շնորհակալ եմ, օգնելու բան կա։ Ո՞նց եք սկսում օրը։ Առավոտյան արթնանում ենք մի բաժակ սուրճով, հետո ինչպես միշտ գոմ ունենք անասնապահությամբ։ Ինչ են ընդհանրապես մտածում երեխեքը, հետագայի համար կմնան սոտքում։ Երեխաներ կան մնալու են, երեխաներ կան դուրս են գալու, որովհետև չեն ուզում։ Ինչի՞։ Տեսեք, քաղաքի երեխեքը խաղում են, վազում են, այստեղ երեխեքն էլ ահավոր ձևի չգիտես ինչերի մասին են մտածում։ Կրակոցների, զինվորների։ Այդքանով հանդերձ ու մարդնում ես ինչ ես դառնալու, որ մեծանաս, ասում ես զինվոր։ Զինվոր, որովհետև ստե երեխեք ուժեղ են։ Հիմա էլ իրանց աչքի առաջ ամեն ինչ կատարվում։ Երբ սկսվեց ռմբակոծությունը, ինչ էիք անում, ոնց հասկացաք, որ կրակում են գյուղի։ Դա առաջի դեպքը չէր, բայց
ահավոր վաղ, որտեղ բոլոր զարդուն էինք, չգիտեմ, շատ ահավոր դեպք, առաջի անգամների ձևի բան, որովհետև որ Ղարաբաղում էլ էլա տեսել ենք, հակարակում են, լուսեր է գալիս, բայց այս անգամ այդ լուսերը ոնց որ մեր գլխին էր, այստեղ ժողովուրդը պինդեն, քանով են, որ եկել են իրանց գյուղը պաղում են, ժողովուրդը կեսի չատը աշխատում էին հանքում, հիմա այդ հանքն էլ չկա։ Այսինքն հանքի կեսը շահագործում էինք, այն մյուս կեսը դե բնականաբար իրանց մոտ էր, հիմա կանգն էլ է, 700 ընտանիք մնում է առանց գործի։ Հանքը չշահագործելու պատճառով։ Գնում են աշխատանք պատրելու, որպեսզի իրանց երեխաներին կարենան ինչ-որ մի բանի հասցնեն։ Այս պայդրությամբ էտա։ Սիրում եք ձեր գյուղը։ Այո։ Բարև ձեզ։ Բարև, պարով եք եկել ոլորտեն, պարով եք եկել։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Կասեք ես ինչ եք անում։ Փափկացնում եմ, վեր լավ է էլի, այդ բանով, մորին։ Հա, մորի է։ Հա, մորի է, ծրանստակները պիտի փափկացնես, վեր մորին առողջ լինի, լավ է էլի։ Ստորոք, սա լող, ես բաղջեն, սա ինձ էտի մի հատ մուր ազա։ Վերքսերը կնում եմ ասում շուտրիսանը մի տիսկյան մի ուրախանը մի սարկած բաղջովը, իմ սարկած գործովը, ամեն մի տանովը, շատ եմ ես ուրախանում, սա եմ ծուստարը, ես բաղջի, սա անում ուրախանում, կրիվ չիլի, մի պան չիլի, մեր երեխեքի կինան դուպրոց, են դուպրոց Փփկությունում ես, համ փփկությունում ես, համը սրա այս արմատները կյալի սախարնում ստեղը լսնում է։ Աստված աշխատողին ապարտ, չէ աշխատող մի պան ապարտ չի։ Կաշխատես կապրես, աշխատել չես նուշ կապրես, դժվար կապրես։ Իհարկե։ Ճիշտ է, մենք թուրքերի մոտ ենք ես քան մոտիկա, բայց էլ մենք ինչանենք, մեզ տեղ չունենք քինալի ցավը տանալ, տեղ չունենք մեզ քինալի։ Պապի, մեզ կասեք, որտեղ է հիմա թշնամին, գյուղի որ մասում է։ Սե Սարի գլուխն է, լավ վերևում։ Ստեղ։ Հա, դա Սարի վերևումն է։ Այդտեղ իրանց բաները դիրքեր լուխ, դա հենց քինի մա։ Այս ամբողջ Սարի վրայով, հա։ Սարի վերև, վերևում, Սարի վերևում։ Ասում եմ, վերևումն է, Սարի վերևում։ Իսկ մեր տղեկը ներքև է։ Բայց այդպես դժվար չի մեր ոնց համար։ Մեր հետ լախի պիտի դժվարի, գրիվանող տղերուս ցավտանը։ Մենք սոտքում որպես սահմանապահներ, սոտքի բնակիչներ ամուր ենք, պինդ ենք։ 100-ից 100։ Հա։ Հա, առասպի խոսքի։ Շնորհակալ եմ շատ սուրճի համար, շնորհակալ եմ, որ հյուրընկալեցիք։ Ես վստահաբար երբ գամ սոտ, կանպայման կգամ ձեզ այցի։ Ամեց։ Ու եթե դեմ չեք ձեր ծաղկած ծառի մոտ, միասին որպես հիշատակ նկարվենք, մի քիչ ենք, ո՞վ։ Երկու թվականի սեպտեմբերի դեպքերի ժամանակ, ինչպես Հայաստանի ամենատարբեր սահմանային բնակավայրեր, սոտքը նույնպես ենթարկվեց հրետակոծության, գյուղացիների վկայմամբ ավերվեց, վնասվեց մոտ 152 շինություն։ Կանգնած ենք այդ շինություններից մեկի դիմաց, առաջարկում եմ միասին մոտենանք, տեսնենք, թե ինչ գործ են անում գյուղացիները և եթե կարիք ունենան, կարիքի դեպքում նաև փորձենք օգնել նրանց։ Բարև ձեզ, իմ համար գործ կգտնվի։ Անպայման, սոտքում բոլորի համար գործ գտնվում է։ Այ։ Բարև ձեզ։ Ինչ լավ գործ եք, մեզ կպատմեք։ Տանիքն ենք վերանորոգում, համայրա ավարտման փուլում ենք։ Երբ է տանիքը վնասվել։ Սեպտեմբերյան ագրեսիայի ժամանակ։ Գյուղում շատ տներ են դուժել։
Հիմնական մասը վերանորոգվել է, ինչքան կարմիր կտուր կա, տուժած բնակարան էր նայել։ 100-ից ավել փաստորեն հասցրել է վերանորոգել։ Այս պահի դրությամբ 106-րդ տունասը։ Ազգուշ ոտքեր, վնասես։ Ստեղել։ Հա։ Մարդկանց ականջին առաջինը լսվում է Սոտք անունը։ Ինչի հետ են ասոցացնում ձեզ, արդեն Սոտքի բնակիչ որպես։ Սոտքը առաջին հերթին ասոցացվում է ոսկու անկի հետ։ Այդտեղ ժողովրդի յուրատեսակ լինելու մեջ միշտ աշխատում, ստեղծում, ապրում են։ Գյուղում շրջելիս հանդիպեցինք Հայկ Դավոյանին, ով մեզ խոստացավ ցույց տալ գյուղի գետն ու պատմել պատմամշակութային կոթողների մասին։ Մենք չէինք կարող ներկայացնել Սոտք գյուղը առանց Սոտք գետի։ Հիմա գնում ենք Սոտք գետի մոտ, որպեսզի հասկանանք, թե որտեղից է սկիզբ առնում, ուր է գնում եւ ինչ կենսական նշանակության խնդիր է լուծում գյուղացիների համար։ Մենք հիմա կանգնած ենք Սոտք գետի վրա։ Ինչ կպատմեք, որտեղից է սկիզբ առնում եւ ուր է հոսում։ Սոտք գետը Մասրիկ գետի վտակն է, որը Սևան թափող ամենաերկար գետերից է կամ ամենաերկար գետն է։ Նույնիսկ սկիզբ առնում գյուղից մոտավորապես 7 կիլոմետր դեպի Հանքավայր, այդ գողմերից լեռներից է սկիզբ առնում։ Կարելի է ասել կանգնած ենք գետի սկզբնամասում։ Հա։ Ու որոքում է ամբողջ Մասրիկի դաշտը, Սոտքի լեռնադաշտը, որը շատ բարեբեր հողատարածքներ են, բարելավեր են, եւ որոքում է այդ։ Շատ լավ։ Ես այստեղ անցեք, որ չխանգարենք ձեզ։ Գյուղացիները շարունակում են իրենց առօրյայով ապրել, չնայած այս վերջին ծանր դեպքերից հետո, բայց միևնույնն է, ես նկատեցի արդեն, որ գյուղում գրեթե բան չի փոխվել։ Տեսնում եմ նաև վնասվել է կամուրջը, արդյոք հետևանքն է ագրեսիայի։ 2022 թվականի սեպտեմբերյան ագրեսիայի հետևանքն է, նաև քաղաքացիական ենթակառուցվածքներին են հարվածել եւ սա էլ վառ ապացույց է։ Ասեք, որտեղ ենք գտնվում այս պահին։ Հա, Սոտքում ընդհանրապես շատ են պատմամշակութային վայրերը, հիմնականում խաչքարների տեսքով արտահայտված։ Այստեղ հին գերեզմանատեղի է եղել։ Ինչքան հին։ 13-րդ, 14-րդ մինչև միջնադարյան գերեզմանատեղի է։ Խաչքարների այս ձևը բնորոշ է հենց Սոտքի տարածաշրջանի, մի քանի այսպիսի խաչքարեր կան, ցավոք մի մասը չի պահպանվել, բայց այս խաչքարը շատ լավ պահպանվել է։ Երկու խաչ եմ նկատում։ Հա, հենց այսպիսի ձևը, իր բարձրությունը, մոնումենտալությունը, պատկերների պարզությունը բնորոշ է հենց այդպես էլ կոչվում է խաչքարային արվեստում Սոտք Գեղարքունիքյան տիպի խաչքարեր։ Մոտավորապես 2000 տարի եւ ավել այստեղ հայկական բնակչության լինելով, ընդամենը մոտ 152 տարի թաթարական բնակչությունը, որը այստեղ ապրել է, փորձել է ճնջել ամեն ինչ։ Ես այստեղ տեսնում եմ նաեւ էլի քարեր, ինչ որ առաջանանք, եթե դեմ չեք, ասեք թե ինչ քարեր են։ Հիմնականում տապանաքարեր են։ Եւ խաչքարների պատվանդաններ։ Այս մնացած քարերն են բոլորը, ինչպես տեսնում եք, այդքան էլ լավ տաշված չան, բայց իրենք եղել են տապանաքարեր, այսինքն այստեղ գերեզմանատեղի է միջնադարյան։ Ես նաև գիտեմ, որ Սոտքում կա ուրարտական ժամանակաշրջանից պահպանված ինչ-որ չափով ամրոց, եթե դեմ չեք գնանք ամրոցն էլ տեսնենք մեր աչքով։ Շատ լավ։
գյուղի միջով է անցնում առնվազն 2000-ամյակ Հայաստանի համար ռազմավարական նշանակություն ունեցող միջնադարում Դվին Պորտավ, այժմ Վարդենիս Սոտ Քարվաճար ավտոճանապարհը, որը հիմա ցավոք սրտի ընդհատվում է Սոտքում, որովհետև շարունակությունը 44-օրյա պատերազմից հետո անցել է թշնամու վերահսկողության տակ։ Այս ճանապարհի մասին է խոսքը, որը տանում է դեպի Քարվաճար։ Սա պաստորեն ամրոցի հետքերն է։ Սա ամրոցի մնացորդներն է, այստեղ պեղումներ են կատարվել հայ գերմանական արշավախմբի կողմից 2014 թվականին։ Շնորհակալություն։ Հերթական կրակոցը լսեցինք նոր։ Այսպիսին է սիրելի հեռուստադիտող բնակիչների, գյուղացիների կյանքը կրակոցների, հնչյունների ներքո, բայց մի շատ կարևոր հանգամանք, որ այդուհանդերձ գյուղացիները երբեք չեն կտրվում իրենց աշխատանքից, շարունակում են այդ պահին անել այն գործը, որը անում էին։ Այժմ գտնվում ենք պատմական Սոտ գավառի Սուրբ Աստվածածին եկեղեցում և ըստ մեզ ասած տեղեկությունների այն կառուցվել է 9-րդ դարում և մի քանի անգամ կարիք եղել վերանորոգման, մեկը 13-րդ դարում, 17-րդ դարում, 1991 թվականին և վերջին անգամ վերանորոգվեց եկեղեցու սալահատակը, տանիքը և տեղադրվեց խաչը։ Սոտքի Սուրբ Աստվածածին եկեղեցին ճարտարապետական առումով ինքը եռանավ բազիլիկա է իրենից ներկայացնում։ Հիմնադրման ստույգ ամսաթիվ հայտնի չի, կա մի արձանագրություն, որը թվագրվում է 1276 թվականով, սակայն հնարավոր է, որ ինքը շատ ավելի հին է եղել, քանի որ իր կառուցվածքով, բացի թիմքերի խորությամբ եւ այլն, հուշում է, որ հնարավոր է ինքը 7-ից 9-րդ դարի կառույց լինի։ Կառուցվել է տեղի իշխանական տոհմերից մեկի կողմից, որոնք կոչվում էին դոփյաններ։ Դոփը կնոջ անուն է, ինքը Սարգիս եւ Իվանե Զաքարյանների քույրն է եղել։ Իշխանուհին ամուսնանում է Հասանի հետ, որը ծագում է Արցախի Հասան Ջալալյաններից, սակայն Հասանը շուտ է մահանում և իշխանուհին իր վրա է վերցնում այդ իշխանական տոհմը պահելու, զավակներին դաստիարակելու գործը, դրա համար էլ հենց նրա անունով է կոչվում Դոփյան իշխանական տոհմը, էլի հայ իրականության մեջ դա եզակի դեպք է, որ կնոջ անունով իշխանական տոհմ է կոչվում։ Շնորհակալ եմ շատ մեզ եկեղեցու մասին որոշակի տեղեկություն տրամադրելու համար։ Ես եմ շնորհակալ ձեր հետաքրքրության, ձեր բացահայտման համար, որ անելու եք այն մարդկանց համար, ովքեր որ տեղյակ չեն։ Մինչ մենք եկեղեցում էինք, եկեղեցի մտավ այն կինը, ով խնամում է եկեղեցին, եկեղեցու տարածքը պարբերաբար մաքրում է։ Ձեր անունը? Ես Վարդուշն եմ, Վարդանուշ Վարդանյանն եմ, մենակ ես չեմ մաքրում, զինվորներից էլ են գալիս, օգնում են ձեզ, օգնում են, դպրոց երեխեքն էլ են գալիս, հավաքում են, ոչ մի բան չի եղել եկեղեցուն, ինքը մեզ պահապան ալել, իրան հույսով սաղ-սաղ են մնացել, կորուշ չենք տվել գյուղից։ Հաճախ եք եկեղեցի գալիս մաքրում։ Ամեն օրը երկու անգամ մտնում եմ, օրը երկու անգամ պարտադիր է։ Առավոտը գալիս եմ, մեկ էլ իրիկունը գալիս եմ, նորից անասուններին կեր տալիս, մտնում եմ ու նոր գնում վերևի տուն։ Այդքան որ գալիս եք, ինչ եք անում։ Մոմերը վառում եմ, աղոթքում եմ երեխեքիս հետ, իր թոռներիս համար։
Zimvorneră de partea dira. Mi hurță le-a zimvori hamar în tânăm. Mi ște las mă ca su huso astuați. Huso apără mă. Asume hânaravură anâng meng, anhânarină ca ne astuați. Astuați, ha. Era, șnoracalucion, pin de rec, șnoracalucion, vorbam când ne-am. Pin de rec, laveng, hlevor laveng. Dușen calu, mânalu eng stăh, măriechegețu het, mărgiugă, la nivel mănumen. Ինչպես յուրաքանչյուր եկեղեցի, այնպես նաև Սոտքի մեր այս Սուրբ Աստվածածին եկեղեցին կարևոր նշանակություն ունի ոչ միայն գյուղացիների համար, այլ նաև ողջ տարածաշրջանի ժողովրդի համար, գյուղացիների համար, որովհետև այստեղ կարելի է որպես աղոթքի անկյուն կանգնել եւ աղոթ բարձրացնել առ Աստված եւ Աստծո հետ հանդիպելու վայրն է սա գյուղացիների համար։ Հենց Սոտքի եկեղեցին իմ համար լրիվ ուրիշ անձնական շատ խորը խորուրդ ունի։ Աղոթքով քնում եւ աղոթքով արթնանում ենք, որ խաղաղություն լինի, երեխե քնորից նույնի միջով չանցնեն, ինչքան էլ որ փոքր են, իրենք ամեն ինչ զգում են։ Իսկ հագեցած օրվա ավարտին, երբ ուզում էինք արդեն Սոտքից հեռանալ, հանդիպեցինք տիկին Ադելինային, ով մեզ չթողեց գնալ առանց գյուղի բարիկներից օգտվելու։ Որ դասան ես սովորում։ Լավ ես սովորում։ Համեցեք տղաներ, խաշիլ եմ բերել։ Շատ շնորհակալություն։ Ես մեր գյուղի խաշիլն է։ Տեսքը որ հրաշալի է։ Համեցեք։ Պատրաստման եղանակը յուրահատուկ է նրանով, որ առաջ ջուրը լվանում ենք շատ թույլ գազի վրա, չորանում է, հետո ենք լցնում յուղը, յուղի մեջ տապակվում է, հետո սոխնենք, լցնում ու ծածկում, հետո խառնում, սոխ արդեն դառնում է իսկական։ Շատ լավ, սա եղինջ է, եղինջ, մեր զոդի եղինջը, ձեր գյուղի մեղրը, սա մեր բնական մեղրն է։ Ամուսնուս շնորհիվ։ Դուք եք սարքել։ Հա, ինքն է։ Ինչո՞ւ սարքեմ ես։ Մենք։ Հա։ Սրանք էլ են մեր այգու, սա դաղձ է, վայրի դաղձ։ Այստեղ կա թարխուն, նանա ու մաղադանոս, դեսոխ, էլի մեր այգուց է։ Շատ շնորհակալություն հյուրասիրության համար։ Մեր բնական կարակը, մեր պանիրը, մածունը, ես էլ մեր պատրաստած թթվասերը։ Հիմա մածունը 4 կողմա։ Ուզում ես խառնի մի անգամից։ Ահա, պատկերը պատուրը քեզ դուր չի գա։ Եթե մածուս սիրում։ Ես տիկին Ադելինային վստահում եմ, քանի որ ասելա։ Փորձիր հետո, ձեր։ Հա, լավ։ Ահա։ Շնորհակալություն։ Ամուս լինի։ Հիմա երևի մի քիչ մածուն, մի քիչ կարակ, մի քիչ։ Քեզ էլ կերակուր, այլի։ Եվ շատ համեղ։ Հատիկը հաճախած արկում ես ուպեստը։ Իսկ սկզբանե եկել էինք Սոտք ոգևորելու և ոգեշնչվելու, բայց պետք է խոստովանեմ, որ ինքներս ենք հեռանում այստեղից ոգևորված և ոգեշնչված։ Այսպիսին էր սահմանապահ գյուղի առօրյան հետաքրքրությունները, կենցաղը մենք հեռանում ենք Սոտքից խոստանալով կրկին վերադառնալ։